мире, где ветрам покоя нет, где бывает облачным рассвет. Սա ավելի քան 4 տասնամյակ առաջ էր, Ցվետի խումբը խորհրդային անազատ տարածքում հնչեցնում էր ազատության երգն ու դրա համար արգելվում։ Սա հիմա է մեր օրերում ռուսական ռոքի համահիմնադիր համարվող Ստաս Նամինի Ցվետի խմբի մեծարումն է։ Հանդիսատեսը մեծ հաշվով նրան այս ամպլուայում գիտի, սակայն Ստաս Նամինն արտիստ է, որն ունի անթիվ մասնագիտություններ։ Նա վաղուց է հրաժեշտ տվել ռոքին ու ստեղծագործում է արվեստի գրեթե բոլոր ոլորտներում՝ կինոռեժիսոր, պրոդյուսեր, գրող, կոմպոզիտոր, լուսանկարիչ ու գեղանկարիչ միաժամանակ։ Հենց այս բազմագույն ստեղծագործական կյանքով էլ հայրենիքում է։ Ֆանտաստիկա է, կախարդական ինչ-որ ուժ է, որ պահում է մեր ժողովրդին այսքան տարիներ։ Անաստաս Միկոյան, անուն ազգանունը լեգենդար Պապինն է, բեմական ազգանունը ժառանգել է մորից, Հայաստանի մասին հեքիաթային պատմությունները մանկուց լսել է տատից, հայրենիքում 65-ամյակը նշելու պատիվ ունենալու մասին, պատմում է նախագահ Սարգսյանին։ Ստաս Նամինը 20-րդ դարի ռուսական արվեստի ամենաազդեցիկ ու հայտնի ֆիգուրներից է, Սերժ Սարգսյանն ընդգծել է նրա ստեղծագործական ձեռքբերումները հայրենիքում ներկայացնելու կարևորությունը։ Երևանյան արվեստասեր հասարակությունը մեկ շաբաթ հնարավորություն կունենա վայելել Ստաս Նամինի գեղանկարների ցուցադրությունը, թատերական ներկայացումները, դիտել Նամինի ֆիլմերն ու երիտասարդական նվագախմբի կատարմամբ լսել սիմֆոնիայի պրեմիերան։ Անի Հակոբյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։